որ այդ ապամոնտաժման գործընթացը ժամանակ է տանում, մեր պլանները հետ են ընկնում, բայց մենք պետք է սկզբունքային գտնվենք, որովհետև 1, 2, 3 այդպիսի նախադեպերը նաև մեր հարգելի շինարարներին հստակ ուղերձ կլինեն, որ այդտեղ պետք չի անել, այսինքն շահավետ չի նաև իրանց համար այդպես վարվել, իհարկե հեշտ չի լինելու, ենթադրում եմ տարբեր բողոքարկումներ կլինեն եւ այլն, կընկնենք երբեմն դատական պրոցեսների մեջ, որոնք հնարավորա տարիներ տևեն, բայց կապ չունի, մենք պետք է այդ ճանապարհով գնանք, բայց ես գիտեք ինչի շուրջ եմ ուզում նաև, ինչի վրա եմ ուզում մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, սոցիալ հոգեբանական մակարդակում կա նաև այսպիսի մի բան, որ հիմա խորհրդային միության ժամանակներից մեր ընկալման մեջ կա պետականի և սեփականի մեջ ճեղքը, այսինքն ինչ որ պետականը մենք այլ կերպ ենք ընկալում, ինչ որ սեփականը մենք այլ կերպ ենք ընկալում, ընդ որում սա սոցիալական ծագման հետ և բանի հետ այդքան էլ ուղղակի կապ չունի, հիմա ենթադրենք մարդը երբ որ բնակարան է նորոգում, մի մարդ այդ նորոգման վրա ծախսում է 500,000 իր հնարավորության սահմաններում, մյուսը մի քիչ պակաս, մյուսը մի քիչ ավել, բայց եթե նույն գնային սեգմենտի մեջ մենք հիմա ասենք գնում ենք, մտնում ենք օրինակ դպրոց, չէ, բանաձև դուրս բերենք մի քառակուսի մետրի վրա, ինչքան գումարա վաճառվում, ծախսվում, և գնանք այդ նույն բանաձևով, գնացինք մտանք դպրոց, տեսանք այնտեղ օրինակ սալիկը ինչ է, բանը ծորակ, ինչ ծորակ է դրած օրինակ, և գնանք այդ նույն գնային սեգմենտի մեջ մի հատ մասնավոր տուն, որը սոցիալական նույն նշաձողի մեջ է, և մենակ այդ երկու ծորակները սենց ուղղակի որ շոշափենք կամ վիզուալն արենք, այ իրանց մեջ այսքան տարբերություն կա, բայց ինքը միավորի վրա նույն գումարն է ծախսվում, և հլը մի բան էլ են տարբերությամբ, որ այս դեպքում ծախսողը շահույթ է ստանում արդյունքում, ինչ որ մի հատ շահույթ ստանում է, այս դեպքում միայն ծախսում է, և այս սոցիալ հոգեբանական մակարդակում մենք չենք կարողանում այս խնդիրը հաղթահարել, որովհետև այդ նույն վերցնենք գնդակը, չէ, գնդակ օրինակ, սովորական գնդակ, երբ որ նույն գնային սեգմենտի մեջ մարդ իր երեխային գնդակը նվիրել, նույն գնային սեգմենտ, նույն սոցիալական վիճակի մարդը, և մենք այդ նույն երեխայի համար գնդակ ենք ձեռք բերել մեր ընթացակարգերով, որ այդ երկու, ասենք, միջին վիճակագրական քաղաքացու իր երեխային նվիրած գնդակը և մեր ընթացակարգերով ձեռք բերած գնդակը, սենց ուղղակի դնենք իրար կողքին նայենք, արդեն այդ տարբերությունը մենք կզգանք, այսինքն սա մի պրոբլեմա, որ էլ չեմ ասում, եթե շոշափենք, էլ չեմ ասում, եթե սկսենք այդ գնդակի հետ ինչ-որ գործողություն անել, այսինքն սրանք հարցերը ես չգիտեմ կառավարության որ որոշման մեջ ինչ փոխենք, որ այս խնդիրը լուծվի, հա փոխենք, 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 բայց ստեղ պետք է սրա մասին խոսալ, և պետք է հասկանալ սա ինչ խնդիր է, սա հոգեբանական մակարդակի խնդիր է, սոցիալ հոգեբանական մակարդակի խնդիր է, մենք այսօր չզեկուցվողներով էլի գույքի ձեռքբերման մարզադահլիճների և մարզադպրոցների համար գույքի ձեռքբերման մասին որոշում կայացրեցին, ես այդ որոշմանը հետ կապված, որ նայում էի, դրա մասին էի մտածում, օրինակ ես բանարի ինքս ինձ բռնեցի եմ մտքի վրա, օրինակ վախենում եմ, ասեմ հլա եկեք գնանք տենանք այդ ինչ գույք ենք ձեռք բերել, որովհետև վստահ չեմ, որ կգնանք և այդ նույն գնային սեգմենտի մեջ երեխայի, այսինքն մենք մեր երեխայի համար ինչ մեր նկատում է մեր ընտանիքի ներսում, ինչ նույն գնային սեգմենտի մեջ ինչ որ ձեռք կբերենք, այդ նույնն ենք ձեռք բերել, բայց ես չգիտեմ գործողությունը, որն այն կոճակը, որին պետք է այստեղ սեղմենք, և գնանք տենանք ընդեղ այդ հարցը լուծված է, պետք է հետևողական աշխատենք ուղղակի, և որակի ստանդարտների մասին պետք է, ընդ որում ասում եմ, դա ամեն տեղ է, աթոռ կլինի, սեղան կլինի, ծորակ կլինի, չգիտեմ ինչ կլինի, գիրք կլինի, աթոռ կլինի, բազկաթոռ կլինի, ամենուր է, նայում ես ասում ես, հա սա պետական է, նայում ես ասում ես, հա սա սեփական է, որովհետև ես չգիտեմ դա որտեղ աշխատում, ինչ ոնց այդ ապարատը աշխատում, բայց սա ակնհայտ փաստ է, մենք չենք կարողանում դա հաղթահարել,
բայց երևի սխալ էլ է այտենց մտածել են եմ ասում, որ կա մի գործողություն կամ կառավարության մի որոշման մեջ նախադասությունը փոխենք եւ այդ հարցը կլուծվի։ Իհարկե նախադասության վրա պետք է աշխատել, բայց սա ուրիշ խնդիր է, որին մենք պետք է ուսումնասիրենք, հետազոտենք այդ խնդիրը։ Եվ ես ուզում եմ այս ուղղությամբ մենք աշխատենք։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իհարկե դա շատ բարդ հարց է, եւ այդտեղ ռիսկերի նվազեցման ամեն դեպքում մեխանիզմներ կան, տեխնիկական առաջադրանքներն ու բնութագրերը պետք է ավելի պատշաճ գրվեն, որովհետեւ այս ամբողջ ընթացքում մեր ունեցած խնդիրները վերհանելով նաեւ շատ հաճախ պարզ էր դառնում, որ այդ խնդրի նկարագրությունը մեր մոտ բավարար չի։ Օրինակ, երբ որ մենք որոշակի գույք ենք ձեռք բերում, որի որակով հետագայում բավարարված չենք, այնուհետև պարզ է դառնում, որ այն պարամետրերը, որոնք մեզ չեն բավարարում, օրինակ, տեխնիկական առաջադրանքում ուղղակի նշված չեն։ Կամ այնպես անորոշ են ձևակերպված, որ հնարավոր են դարձրել նաև այդպիսի գույքի, օրինակ, ընդունումը։ Հետևաբար, այստեղ կարծում եմ, որ բավականին մեծ աշխատանք ունենք դեռևս անելու այդ ստանդարտը նկարագրելու իմաստով, այսինքն կարծում եմ, որ այդ ստանդարտների նկարագրությունը մեր մոտ այս պահին այն մակարդակում չի, որ մենք համարենք, որ այդտեղ հարցերը ամբողջությամբ լուծված են, բայց իհարկե ձեր բարձրացրած հարցը շատ կարևոր է, հետագայում ինչպես ենք մենք նաև վերաբերում այդ գործընթացին, ու այդտեղ թույլ տվեք ասել, շինարարության ավարտով մեր խնդիրները չեն ավարտվում, որովհետև մենք նաև հետո բազմիցս արձանագրում ենք, որ շահագործման հանձնված դպրոցներն էլ հետո պետք է պատշաճ պահպանվեն։ Եվ այդտեղ պետք է լինի հոգատար ու սրտացավ վերաբերմունք այդ իրականացված ներդրման, այդ ձեռքբերված գույքի և կառուցված շենքի նկատմամբ, որը ոչ միշտ է այնպիսին, ինչպիսին պիտի լինի, և այստեղ այո, դա նաև կրթության համակարգի հարցն է, և այդ վերաբերմունքը պետք է ձևավորել կրթական համակարգի հետևողական աշխատանքով, այդտեղ մեծ աշխատանք ունենք անելու։ Պարոն վարչապետ, դուք հիշատակեցիք մարզագույքի որոշումը, ձեր թույլ տվությամբ երկու բառով ներկայացնեմ, ինչ ենք նաև այստեղ անում, մոտավորապես 300 միլիոն դրամի շրջանակներում 96 մարզական կառույցների մարզական գույք է հատկացվում, որոնց մեծ մասը մարզադպրոցներ են, 28-ը ՊՕԱԿ հանդիսացող, 61-ը համայնքային մարզադպրոցներ են, նաև 5 ազգային ֆեդերացիաների և 2 կազմակերպությունների ենք տրամադրում մարզագույք, որոնք մարզադպրոցներ ունեն, և շատ էական է, որ այս մարզագույքի զգալի մասը բաշխվում է մարզային մարզական կառույցներին, որով էապես նպաստում ենք սպորտով զբաղվելու հնարավորությունները մարզերում ընդլայնելուն, և սա էլ մեր շարունակական քաղաքականությունն է, հետևել գույքի որակին, բայց նաև ապահովել դրա հասանելիությունը մեր մարզիկների և երեխաների համար, որոնք սպորտով են զբաղվում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Տիկին Անդրեասյան, տեսեք, նույն գույքի պահպանման հետ կապված նաև այդտեղ էլ շատ լուրջ հարցեր կան, օրինակ նույն դպրոցներում երկու մոդել կա գույքի պահպանման, օրինակ կան տեղեր, որոնք որտեղ չգիտեմ գուցե հուսահատ կամ այլ նկատառումներով այնպես անում են, որ գույքը նարունես քիչ օգտագործի, որ նարունես քիչ մաշվի, այսինքն նարունես ման եղավ, դասերն ավարտվեց, զանգը խփեց, որ ես ինչ լավա, դռները փակեք, բանը շարեք, փակեք, որ հանգարց երեխեքը մոտ չկան։ Բայց երկրորդը, ես երբ որ ասում եմ պետական սեփական չէ, ես հետո անդրադառնում եմ երեխեքի վրա, որովհետև երեխեքը միշտ չի, որ իրանց դպրոցի ծորակին վերաբերվում են ինձ, ոնց որ իրանց տան ծորակին են վերաբերվում, ստեղ էլ պետք է մենք բան անենք, որովհետև օրինակ ես վիզուալ ինչքան հասկանում եմ, որ դպրոցում, այլ տեղերում, ես էլ հետաքրքիր բան է, պետք է հասկանանք ինչից է, օրինակ ոչ մեկ իրանց տանը աթոռի վրա իր անունը դանակով չի գրում, չէ, ես չգիտեմ տենց դեպ, հա, ես անկեղծ ոչ մի տեղ չեմ հանդիպել տենց բան, որ մեկը ասենք դանակով իր անունը սենց սեղանի վրա կամ բանի վրա, աթոռի վրա գրել է, բայց տասնյակ դպրոցներում, բաներում, համասարաններում մենք տարբեր անուններ ենք տեսնում, որ դանակով սենց ինչի, հետաքրքիր բան է, ինչի ասենք, օրինակ ձեր տանը ինչի՞ ես գրում,
Եթե դա իր մեջ խոր իմաստ կա, տանը կամ պատին։ Ինչ է երեխեքը նկարել սովորելու համար, հա, բայց աթոռի վրա ոչ մեկ դանակով բան չի անում։ Ընդ որում հետաքրքիր այդ նույն բաները եկեղեցիների պատերին, պատմամշակութային հուշարձանների պատերին, ոչ մեկ իր տանը բան չի անում, դանակով չի գրում, դրան վրա ասենք ենթադրենք, ես ինչն ու ես ինչը 1900 բանին, ասենք 2016 թվականի ապրիլի 8-ին ստեղ տոլմակերան, ասենք տանը, բայց ասենք չգիտես ինչի եկեղեցու կամ որևէ այլ բանի վրա այդ գրում են։ Սրանք գիտեք նյութեր են, որոնք սենց ասում ենք, ծիծաղում ենք, բայց ի վերջո սրանք բան են անում, ինչ որ վարվելակերպ են, մենք իրոք պետք է հասկանանք ինչն է պատճառը սրա։ Սա ինձ թվում է, և սա մեր կառավարության հետաքրքրության ոլորտում է, մենք պետք է սենց գործերով զբաղվենք, հետազոտություններ անենք, որովհետև դա ինքներս մեզ հասկանալու պրոցեսը, որովհետև ովքեր ենք, չէ՞ լավ, հիմա ես չեմ ուզում հերթով գնանք, ասենք եկեք խոստով անենք, ով է արել ժամանակին տենց բան, դահլիճում ներկաներից ով չի արել, բայց այդ ուրիշների մասին չենք, չէ՞ խոսում, մեր մասին ենք խոսում, մեր սովորությունների, մեր բնավորության, մեր բանի, ասենք, դա շատ հետ, ու որը արտահայտվում է, մեր սոցիալ հոգեբանության մեջ, հիմա կրթահամալիրների հետ կապված, ես ձեզ ուզում եմ մի հետաքրքիր ֆենոմենի մասին ասեմ, որը էլի սոցիալ հոգեբանության հետ ուղիղ կապ ունի։ Կրթահամալիրների նախագիծը հիշում եք ինչ հետ կապված, երբ որ մենք ունենք աշակերտների բավարար թիվ չունեցող դպրոցներ, ասենք որտեղ կան 15-20, 25 աշակերտներ, մենք ասում ենք, մի հարմար տեղում դպրոց մի կրթահամալիր կառուցենք, որովհետև կրթության համար միջավայրն էլ է կարևոր, չէ՞, երեխաների այդ շարժը և ծախ պետական ծախսի արդյունավետության մեջ չի մենակ խնդիր, այլ միջավայր ստեղծելու։ Հիմա օրինակ մի քանի առնվազն դեպքեր եղել են, երբ ինձ մոտենում են, ասում են, գիտեք ինչ, մեր գյուղի դպրոցը մի փակեք։ Մենք ասում ենք, բայց կներեք, մենք ձեր գյուղի դպրոցը չենք փակում, մենք ձեր գյուղի համար նոր դպրոց ենք կառուցում, որովհետև այդ կրթահամալիրը ենթադրենք 5 գյուղի աշակերտների, ընդ որում մեր պայմանավորվածություններն է, որ ճանապարհները նորոգելու ենք, միկրոավտոբուսներ ենք կամ ավտոբուսներ ենք ձեռք բերելու, պրոֆեսիոնալ վարորդներ ենք նշանակելու, որ գան տանեն երեխեքին առավոտ։ Ես էլ այդ ակսվի, ասում եմ, մենք ձեր գյուղի դպրոցը չենք փակում, մենք գյուղի համար նոր դպրոց ենք կառուցում։ Եվ ասենք օրինակ հիմա Երևան քաղաքում բազմաթիվ աշակերտներ կան, որ իրենց տնից իրենց դպրոցը 20 կիլոմետր հեռու է։ Բայց այս մտածողությունն էլ մենք պետք է մարդկանց ասենք, որ բան չկա էլի տենց, որ դպրոցը պետք է տնից հեռու լինի, ասենք ենթադրենք 200 մետր, և չի կարող, եթե Երևանում կարող է հեռու լինել 20 կիլոմետր, ինչու գյուղում, ես իհարկե համոզված եմ, որ մենք ամեն ինչ անում ենք կիլոմետրեր նվազեցնելու համար, ասենք 20 կիլոմետր անոնց տարբերակ դժվար թե ունենանք, ասենք ինչքան, մի 3, 7, մաքսիմում 7-10, ընդ որում կառավարությունը միկրոավտոբուս տալու է, դա էլ առիթը ճանապարհները, մենք մարդկանց ես պետք է ասենք, որ ոչ մի դպրոց հանրապետությունում չի փակվում, ընդհակառակը այդ գյուղերի համար կառուցվում են նոր դպրոցներ, որտեղ լինի մարզագույք, նորմալ շենքային պայմաններ և այլն, և այսպես շարունակ, որտեղ այդ շատ վտանգավոր խոսույթ է, որ մեր գյուղի դպրոցը փակում են, հանրապետությունում ոչ մի գյուղի դպրոց չի փակվում, հանրապետությունում կառուցվում են նոր դպրոցներ բոլոր գյուղերի համար, բոլոր բնակավայրերի համար, և սա էլի դիտանկյունն է, պատկերացրեք կան չէ երեխաներ, որ հիմա ասենք 9-րդ մասիվից գալիս են, օրինակ կենտրոն են դպրոց գնում, կամ ընդհակառակը հարավարևմտյան թաղամասից գնում են դպրոց նոր Նորքի Զանգված, ասենք կլինի 20 կիլոմետր կլինի, 15-20, 30 նույնիսկ կիլոմետր կլինի, և ճանապարհի վրա համոզված ենք, ասենք կես ժամ 40 րոպե ժամանակ են ծախսում, և չեն բանանում, որ վայ ես ինչ է, այն պայմաններում, երբ որ հաստատ համ հարավարևմտյան թաղամասում դպրոց կա, համ նոր Նորքում դպրոց կա,
իրանք ծնողները գնում են երեխեքին իրանց ընկալման, իրենց գնահատականն է, իրենք ավելի լավ կրթության հետևից են չէ գնում։ Իսկ ով ասել, որ գյուղի երեխան ավելի լավ կրթության հետևից գնալու իրավունք չունի։ Դա միայն Երևանում ապրողների մենաշնորհն է, որ իրանք կարող են 10 կիլոմետր կտրել գնալ ավելի լավ կրթության հետևից։ Ընդ որում այս դեպքում էլ մենք ասում ենք կառավարությանն այդ հոգսը անվտանգ երեխաներին տանել եւ հետ վերել։ Համեցեք։ Վարչապետ, շատ կարևոր բան եք ասում, ընդ որում ես ասեմ, որ մեր դիտարկումները ցույց են տալիս, որ իրականում հենց